Նախ այսօր եկեք այն խորհրդով առաջնորդվենք, որը կար մինչ օրս, մինչև 2018 թվականը, դա Նիկոլ Փաշինյանի ծնունդը չէր հաստատ, այսօր երեխաների միջազգային օրն է, եկեք բոլոր մեր երեխաներին խաղաղ, անհոգ և առողջ մանկություն մաղթենք, թող մեր երեխաները միշտ իրենց ծնողներով հպարտանան, չանենք այնպիսի բաներ, որ վաղը մյուս օրը մեր երեխաները դրա համար գլուխները կախեն ու կարողանանք այնքան հնարավորություն ունենալ, որ այդ մարդկանց, այդ երեխեքի անհոգ մանկությունը ապահովենք։ Ու մի բան էլ երբեք երեխաներին չխառնենք մեծերի գործին։ Երեխաները ոչնչում մեղավոր չեն, որ իրենց ծնողները լավն են կամ վատն են։ Վատի համար առավել ևս։ Ու սա իմ համար ոսկե կանոն է։ Ես էլ ունեմ երեխա, ես էլ այդ առումով շատ, այսպես ասած, սենսիտիվ եմ, շատ զգայուն եմ ու չեմ խառնում երբեք երեխաներին գործին։ Բայց նաև եկեք այնպես դաստիարակենք մեր երեխաներին, որ իրենց քիթը չխոթեն իրենց հայրիկների, մայրիկների հրապարակային կյանքի մեջ։ Ու առավել ևս մենք չլինենք այնպիսի հայր, որ ստիպենք, որ մեր երեխան գնա ու դատի տա մեր քաղաքական հակառակորդներին։ Քաղաքական կլինի թե ինչպիսին։ Այն հայրը, որ այդպես է վարվում, նա անարգում է իր երեխային։ Այսքանը այդ մասով նորից շնորհավոր։ Ուրեմն այսօր ժողովուրդ ջան, մի հատ շատ հետաքրքիր օր է։ Բացի այն, որ երեխաների միջազգային տոնն է, այսօր նաև ստի ծնունդն է։ Այսօր սուտը, որը 2 տարուց ավել հրապարակային երևում է Հայաստանում իշխող դիրքերից, իսկ արդեն 20 տարի եւ ավել եղել է, այսպես ասած, անդիմադիր դիրքերից հանդես եկող, արդեն 2 տարի է մեզ հետ է։ Այսօր ծնվել է սուտը, այսօր ծնվել է Նիկոլ Փաշինյանը։ Ու Նիկոլ Փաշինյանը մեր պատմության մեջ մնալու է որպես ստի, կեղծիքի, այսպես ասած, բանսարկության, մարդկանց վրա կլյաուզաներ ու շարեր անելու հիմնադիր հայրը քաղաքականության մեջ։ Ուրեմն եկեք կարճ հիշենք ստին, հիշում եք, օրինակ, այսպիսի բան կա, չէ, մահախոսականներ են ասում թաղման ժամանակ, հիմա եկեք այդպիսի ինչ-որ մի հատ բան անենք, էքսկուրս անենք, ով է եղել Նիկոլ Փաշինյանը մինչև հեղափոխությունը կամ ով էր Պանիկովսկին հեղափոխությունից առաջ։ Նիկոլ Փաշինյանը երկար ժամանակ մեր քաղաքական դաշտում եղել է, այսպես ասած, փողով քիլլեր, քաղաքական առումով քիլլեր, այլ շակերտների մեջ։ Ինչ է արել Նիկոլ Փաշինյանը։ Նիկոլ Փաշինյանը իր թերթով տարբեր քաղաքական գործիչների վրա արել է կլյաուզաներ, շարեր, այսպես ասած, եւ դրա արդյունքում փող է շորթել այդ մարդկանցից, շորթել է չգրելու պայմանով։ Ես ձեզ մի հետաքրքիր բան պատմեմ, ես վերջերս ինձ այս պատմությունները շատ մարդիկ են պատմում, անգամ մարդիկ կան, ովքեր ասում են, որ իրենք բան կանեն, հա, վաղը մյուս օրը պատրաստ են անգամ ցուցմունք տալ այդտեղ։ Ուրեմն մի շատ հայտնի գործարար կա Հայաստանում, որը նաեւ քաղաքական գործիչ է, այսպես ասած, քաղաքական թիմ ունի, ու որը նաեւ ջուր է բերում տարբեր օրինակ իրադարձությունների ժամանակ, երբ որ արդեն իրադարձությունը հասնում է պիկին, այդ գործիչը ջուր է տանում ու այդ ջուր տանելով ինքը դառնում է այդ process-ի փայատերից մեկը ճակերտավոր։ Մի խոսքով, այս գործարարը ժամանակին Նիկոլ Փաշինյանին նվիրում է Նիվա Մակրիշի մեքենա, այն պայմանով, որ Նիկոլը իր մասին էլ չի գրի։ Ու Նիկոլս բռնում է սկսում է գրել նորից այդ մարդու մասին, այսինքն տեսեք, այստեղ ոչ միայն ստախոս, բանսարկու, դրամաշորթ մարդու մասին ենք մենք խոսում, այլ մենք խոսում ենք մարդու մասին, որ ըստ էության նաև պայմանավորվածություններ չպահող է։ Այսինքն ես քեզ առա, ենթադրենք Նիվայով, ես այդ ջուր բերող բանն եմ, գործարարն եմ, ես օրինակ ջուր եմ բերում կամ բան, բայց առնում եմ քեզ։ Հետո դու սկսում ես նորից իմ դեմ գրել։ Հետո չգիտես ոնց, այդ Նիվան պայթում է։ Այդ Նիվան պայթում է, հետո նորից գնում են բարիշում են իրար հետ ու նորից Նիկոլը փող է վերցնում դրա հաշվին։ Հետո մի ուրիշ դեպք։ Սրա հետ կապված դեպք է, Սուրեն Սիրունյան անունազգանունով երջանկահիշատակ մարդ կար, որը որ նաև աշխատում էր Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայում, Վանոս Իրադեղյալի տիկնազորի պետն էր, օրինակ Սուրեն Սիրունյանը ժամանակին եւ իդեպ սա հավաստող մարդիկ կան, Նիկոլ Փաշինյանի պատճառով հայտնվել է մի գործարարի առյուծի վանդակներում։ Ինչի, որտեղ Նիկոլի անունից փողը վերցրել է Սուրեն Սիրունյանը,
Հետո Նիկոլը պայմանավորվածությունը չի պահել, փող վերցնողին պատժել է ինչ-որ մեկը առյուծի վանդակում։ Չգիտեմ, չեմ ասում անուններ եւ այլն, որ հերթական փայլատակումը չլինի Նիկոլի գլխում։ Այսինքն մենք գործ ունենք մարդու հետ, որը ոչ միայն ստի կեղծիքի բանսարկության հիմնադիրն է Հայաստանում, այլև այս մարդը երկար տարիներ եղել է Հայաստանի Հանրապետության լրատվական դաշտի քիլլերներից։ Մարդ, որը որ գրել է, փողաստացել այդ գրելու դիմաց։ Մենք գործ ունենք նմանատիպ մարդու հետ։ Եվ սրա անունը Նիկոլ Փաշինյան։ Երբ որ Նիկոլ Փաշինյանը այս ստով ու կեղծիքով Հայ ազգային կոնգրեսը եւս քանդեց, իդեպ շատ ըստ օդում կախված լուրերի դա իր համար հանձնարարություն է եղել, շատ մարդիկ Նիկոլ Փաշինյանին, այդ թվում մարդիկ, որոնք որ այսօր իշխանության մեջ են, շատ մարդիկ նրան համարում էին գործող իշխանությունների գործակալ։ Ավելի շուտ ասում էին օրինակ Սերժի ագենտն է։ Հիմա այդ մարդիկ, որոնք որ հայտարարում էին Նիկոլին Սերժի ագենտ, այդ մարդիկ Նիկոլ Փաշինյանի քաղաքական թիմի անդամներ են։ Նիկոլ Փաշինյանին ստի առաջնորդին, ստի հիմնադրին համարում են իրենց համար աստված։ Հայ ազգային կոնգրեսի անդամներին է վերաբերում, ովքեր բոլորը գրում էին, որ Նիկոլը Սերժի ագենտն է, այսօր իրանք Նիկոլի հարջերն են դարձել։ Այսինքն մենք ունենք մի իրավիճակ, երբ որ սուտը կեղծիքը 45 տարի առաջ ծնվելուց հետո հաջողություն է ունեցել Հայաստանում։ Եվ մենք այսօր բոլորս մենք պետք է մեզ հարց տանք, արդյոք մենք մեղավոր չենք, որ այս սուտը կեղծիքը դարձել են այսօր Հայաստանում քաղաքական էտալոն։ Մարդիկ, որոնք ընտանիքով փող շորթելով կարողացել են դիզել ինչ ունեցված կամ ապրել են նորմալ, չնայած նորմալ ապրելը չգիտեմ դրա որն է, բայց դե այդ մարդիկ այսօր Հայաստանում իշխանության են։ Այսօր, այո, ստի կեղծիքի, ստախոսության, ստի բարեխոսի ծնունդն է։ Ես ուզում եմ շնորհավորել Նիկոլ Փաշինյանի ծնունդը։ Շնորհավորում եմ Նիկոլ ջան, ես մինչև քեզ ճանաչելուց ընթացքում լսել էի շատ բաներ քո մասին, բայց չէի ուզում հավատալ։ Հիմա ես տեսնում եմ, որ ես մի բան էլ քիչ գիտեի քո մասին։ Այո, դու ստել ես, ստով եկել ես իշխանության, ստով պահում ես իշխանությունը։ Վերջին 2 տարիների ընթացքում մենք այնքան ստեր ենք ձեր քեզանից ստացել, իդեպ քո մասին այնքան ստեր կա, որ դու ստել ես, ուղղակի ստել ես, բայց մենք բան չենք արել, հա, հիմա ես ցույց կտամ մեր ստեղծած գրքույկը, որը որ մենք պետքա բաժանենք, ուղղակի կորոնավիրուսը քեզ փրկեց, սա իրական 100 փաստերն են քո մասին, քո արածների մասին, այստեղ կա քո ողջ, այսպես ասած, հա, այն ողջ ստերը, որ դու ասել ես, 101 փաստի մեջ ամփոփված, այստեղ կա տես օրինակ քո ստի ընկերներից մեկն է, տես այս մարդը, որին եւս քեզ հետ տարար ստի բան, կայսրության բան, մյուս մարդը Վահեն Գրիգորյան։ Մի խոսքով, այս ձեռնարկը կա, պարոն Փաշինյան, մենք սա բաժանելու ենք շուտով սա հանրության սեփականությունն է դառնալու, մենք ունենալու ենք նաեւ սրա երկրորդ մասը, երրորդ մասը, մենք ունենալու ենք նաեւ սրա այսպես ասած ընթացքը հետ քո իշխանափոխությունից հետո քո ստերի ժողովածուն ես պատրաստվում եմ տպել պարտադիր։ Մի խոսքով քեզ պատվավոր տիտղոս ենք տալու, դու վաղը մյուս օրը մնալու ես հայոց պատմության մեջ որպես ստի կեղծիքի խորհրդանիշ, Սուտլիկ Որսկանը, Սուտասան մարդը են, որ տունը վարվում էր, ոչ մեկ չէր հավատում։ Իրանք մնալու են անցյալում եւ մենք մեր պատմությունը, նոր պատմություն ունենալու է ստի նոր հերոս, նոր մարմնավորված հերոս եւ այդ ստի հերոսը դու ես լինելու։ Այսինքն մարդիկ իրենց երեխաներին դաստիարակելուց ասելու են հո դու Նիկոլ չես։ Ու երեխան դրանից ամոթից գետինն է մտնելու Նիկոլ ջան, որովհետեւ իրականում Նիկոլ լինելու է ամենամեծ խայտարակությունը Հայաստանում ու ամենամեծ հայոյանքը ըստ էության։ Դու որպես երկրի ղեկավար չեմ կարող ասել միգուցե պետական դավաճանության հոդվածով կդատապարտվես, բայց որպես ֆիգուր, որպես կերպար դու մնալու ես մեր պատմության մեջ։ Այո, Սուտլիկ Որսկանին, ստախոս մարդուն, Կացին աղբորը, տարբեր տենց անխելք ու վատ կերպարների, որ ժամանակին Հովհաննես Թումանյանը եւ մնացած մեր առակագիրները, հեքիաթագիրները ստեղծել են, հա, բանաստեղծություններով, պատմություններով, դու փոխարինելու ես, դու էմպիրիզմը, դու դարձար ստի կեղծիքի էմպիրիկ օրինակը Նիկոլ ջան, ու շնորհավորում եմ դու գոնե ինչ որ մի ձև մնալու ես պատմության մեջ։ Այնպես որ այսօր ստի ծնունդն է, շնորհավոր Նիկոլ, հուսով եմ այս 101 փաստը, որը որ մենք տպել ենք, դու կկարդաս այս 101 փաստը մի լավ կսերտես ու կփոխանցես, կդնես քո գրապահարանում, այն թանկարժեք գրիչների տուփերի կողքին կդնես սա։
Այսքանը ստի մասով հիշեք ժողովուրդ մի բան, որ ամեն ինչ անցողի կա, այնպես ապրենք, եկեք, որ վաղամիսօրը մեզ չասեն, այնպես ինչպես Նիկոլեն։ Հիմա մյուս մասը, որը շատ ավելի կարևոր է։ Այսօր Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ ինքը թեստ է արել կորոնավիրուսի, արդեն երևի 16-րդ անգամ, եւ պարզվել է, որ ինքը հղի չէ, ներողություն, իրոք պատահական ստացվեց, պարզվել է, որ նա կորոնավիրուս է, թեստը դրական է ցույց տվել։ Հիմա Նիկոլ Փաշինյանը դրական ախտորոշման մասին հայտարարում է եթերում նա մի քիչ տենց փորձում է խղճահարական ինչ-որ դեմքով խոսել եւ այլն, մեջ ասում է մենք հիմա շատ անհանգստացած ենք մեր տատիկ պապիկների համար, որովհետեւ մտածում ենք իրենց վարակած չլինենք, թեկուզ միջնորդավորված։ Այնինչ 3 օր առաջ իր տիկինը Աննա Հակոբյանը, մեծն Աննա Հակոբյանը հարցազրույց էր տալիս ու հարցազրույցում ասում էր, որ մենք արդեն 3 ամիս է մեր պապիկ տատիկներին չենք տեսել, մենք նրանց կարոտում ենք, նրանք մեր սրտի մեջ չգիտես մարդն է սուտ ասում, թե կինն է սուտ ասում։ Իրանց պարագայում կարան երկուսն է խափելուց լինեն, այսինքն մեկը մեկին խափած լինի, բայց փաստացի երկուսը ժողովրդին են խափում։ Ու մի հատ մեծ ալիք բարձրացավ Facebook-ում, հենց ստի ծնունդի օրը սուտը հայտարարեց, որ ինքը կորոնավիրուս է։ Ու պարզվում է, որ մարդկանց մեծ մասը չի հավատում։ Ես դրսում շանս ման տալու ընթացքում ինձ մոտեցան բազմաթիվ մարդիկ։ Զանգեցին, զանգերը մի կողմ եմ դնում, գրածները մի կողմ եմ դնում։ Բազմաթիվ մարդիկ դրսում ինձ մոտեցան, ասում են Արա խիա խափում էստեղ են, հիմա հետա խափում, էս ինչ ստախոս դուրս եկավ սա։ Ուրեմն սովորական մարդիկ։ Մի մարդ է եղել, որ ինձ ասեց, արա դեն էս ինչ արիք, էս հարիֆին, էս ինչ օրը գցիք, մի կորոնավիրուս ընկավ ձեր դարդից։ Մի մարդ է եղել, որ ինձ մոտեցել է նման բան ասել։ Մնացած բոլոր մարդիկ, ովքեր որ մոտեցել են ինձ, իդեպ շատ բազմաթիվ մարդիկ են մոտենում, իդեպ բոլորին ողջունում եմ, ես ձեզ բոլորից շատ սիրում եմ, ժողովուրդ ջան, դուք ինձ իրոք ուժ եք տալիս, ես դրանով բավականին մեծ ավելի շատ բան եմ ստանում, հա, էնտուզիազմ եմ ձեռք բերում, ավելի մեծ էնտուզիազմով եմ անում իմ անելիք։ Այս մարդիկ բոլորը ասում էին հետևյալը, արա խափեց էլի, արա սուտ ասեց էլի, սարա, ինչ է ուզում գցի, ոնց է ուզում մեզ խափի, ինչի է այսի ասում։ Հետո ես մտա Facebook, ուրեմն Facebook-ում հարգելի սուտ Նիկոլ, ուրեմն դու մի հատ մտի այդ պոակիցը դուրս արի, այդ հովոյենց ֆեյքային բանից են, չգիտեմ ինչ-որ տես քֆուրով տղերք կան այդ մարդիկ, այդ ժողովրդից, Ճոպա Սաֆարյաններից դուրս արի, մատ նա ինչ են գնում։ Ոչ մեկ չի հավատում, որ դու հիվանդացել ես կորոնավիրուսով։ Գիտես ինչի չեն հավատում ոչ մեկ, որովհետև բոլորը գիտեն մի բան, որ դու քեզանից ամեն ինչ սпасելի է։ Ամեն ինչ սпасելի է։ Դու կարաս անգամ այդ ստես։ Դու կարաս անգամ ստես այն, որ դու հա կորոնավիրուսով հիվանդացել ես, որպեսզի մարդկանց խափես։ Ուրեմն բացի դա, եթե դուք կորոնավիրուսով վարակված եք ու կորոնավիրուսով իրոք վարակված եք, ես ձեզ առողջություն եմ մաղթում, անկեղծ ամենայն լրջությամբ։ Ես Ճոպա Սաֆարյանը չեմ, որ մարդկանց հիվանդության վրա ուրախանամ, բայց անկեղծ պետք է ասեմ, պարոն վարչապետ, ես ինքս չեմ հավատում, որ դուք հիվանդացել եք կորոնավիրուսով։ Ես դրա համար ունեմ բազմաթիվ հիմքեր չհավատալու ձեզ։ Դուք նախ առաջինը պաթոլոգիկ ստախոս եք, դուք ստախոս մարդ եք։ Ձեր սուտն ու դուք ոնց որ նույն օրը ծնված լինեք։ Ուղղակի կարող է սուտը մի քանի հազարամյակ առաջ է ծնվել։ Դուք ուղղակի հենց այդ օրն եք ծնվել ու համընկել ա։ Դուք ստախոս եք, պարոն վարչապետ։ Ինչի՞։ Որովհետև օրինակ մի հետաքրքիր հաշվարկ տեսա այսօր ես բանի։ Յա Դանիել Յոհաննիսյանն է միացել։ Բարև Դանիել ջան, ոնց ես։ Լավ նայ ես լայվս որ Նիկոլին մտնելու տեղ ունենաս, գիտես որտեղն ես մտնելու։ Ուրեմն հետաքրքիր մի հատ հաշվարկ կար, այսօր նոր համացանցում գրում էին։ Ուրեմն ասում են, որ բանը Նիկոլ Փաշինյանը Նիկոլ Փաշինյանի 14 օրը ապակինվելու համընկնում է իր որդու զորացրվելու հետ։ Ես չեմ քննարկում սա։ Շատ մարդիկ սա համարում են դավադրությունների տեսության մի մաս, շատ մարդիկ համարում են, որ դե սուտ է ասում, որոշել է մի քիչ թռնի, բայց կարող մի բան ասեմ։ Ես չեմ քննարկում դա, անկեղծ ես չեմ քննարկում դա, բայց կարող եմ մի բան ասել, որը որ պարտադիր ասել է։ Ուրեմն այստեղ Նիկոլ Փաշինյանը կորոնավիրուսով վարակվելու կամ վարակվելու, իրական կամ սուտ վարակվելու դեպքում Նիկոլ Փաշինյանը ունենում է հնարավորություն բավականին շատ քաղաքական օգուտներ քաղելու։ Այսինքն, այստեղ գալիս է հետևյալը։ Նա 2 շաբաթ ըստ էության շարքից դուրս է գալիս։ Ճիշտ է, հեսա Յոհաննիսյան Դանիելեն իրանց են մի հատ բան ունեն,
չգիտեմ, ինչ-որ մի հատ կայք ունենեն, որ Նիկոլի տուտուզն է պահում, այդ կայքով էսա կգրեն, որ Նիկոլն ասել է աշխատելու եմ, դա տես չի, բայց իրականում Նիկոլը թռնում է քաղաքական պատասխանատվությունից։ Ես լսել եմ տարբեր հաշվարկներով, որ 2-3 շաբաթվա մեջ, այսինքն մոտակա 2 շաբաթվա մեջ մահերը մինչև 100-ի են հասնելու, այսինքն մենք օրը ունենալու ենք 100 մահին մոտ վիճակ։ Իսկ այն պինցետով կորոնավիրուս հանող, արաղի մեջ թաթախող, այն կորոնավիրուսն ում շունն է ասող տղեն հիմա վարակվեց, եթե իրականում է վարակվել, ուրեմն բախտը խիստ բերել է, եթե իրականում չի վարակվել, որ ես ավելի հակված եմ, որ նա սուտ է ասում, որ վարակվել է, եթե իրականում չի վարակվել, ուրեմն Նիկոլ Փաշինյանը ըստ էության ինքը հերթական անգամ ստի միջոցով կարողանում է թռնել քաղաքական պատասխանատվությունից։ Ինչի՞, որովհետև այս ահռելի մահերի քանակը չոքելու է իրանց դուռը։ Եվ գիտեք ինչ, այստեղ մնացած բաները քաղաքական են, իր զենքի բիզնես անելը, ծխախոտի բիզնես անելը, էներգեն վատ դերասան Գիկորի աներձակ Հրաչ Հակոբյանի են երաժշտությունով ինչ-որ դաշնամուրային երաժշտությունով ինչ-որ մի հատ վիդեո էր արել, անկեղծ չեմ նայեմ իջեր վերջ, ուղղակի այդ երաժշտությունը տեսած իծավս եկավ։ Այդ դրանք մի կողմ, այդ սաղ մի կողմ դրեք։ Կորոնավիրուսը Նիկոլ Փաշինյանի իշխանությանը կուլ է տալու։ Ուտելու է Նիկոլ Փաշինյանի իշխանության գլուխը, որովհետև իրենք չկարողացան նորմալ պայքարել կորոնավիրուսի դեմ։ Ու կորոնավիրուսի դեմ չկարողանալ պայքարելով Նիկոլ Փաշինյանը հասավ նրան, որ այսօր կամ ինքը իրականում վարակվել է, կամ որին ես ավելի շատ եմ հակված, ինքը սուտ ասեց, որ վարակվել է, որպեսզի հնարավորինս հեռու մնա քաղաքական ապագա այն արհավիրքի պատասխանատվությունից, որը լինելու է։ Իսկ ինչ կարող է անել այդ ժամանակ Նիկոլ Փաշինյանը, որը ինքը կասի, որ ինքը կորոնավիրուսով հիվանդ էր, այս մահերը պատասխանատվությունը կդնի այն Թորոսյան Արսենի եւ այն Ավինյան Տիգրանի վրա, ու ինքը նորից ինչ-որ ձևով փորձի հառնել ու դուրս գալ, որ ինքը вообще կապ չուներ, ինքն ընդհանրապես որևէ ձևով կապ չունի այս ամեն ինչի հետ։ Բայց միայն այն փաստը, որ բազմաթիվ մարդիկ 2 տարի անց, 2 տարի առաջ այսօրը մարդիկ տորթեր էին տանում հրապարակներում Նիկոլ Փաշինյանի ծնունդն էին նշում։ Այսօր արդեն մարդիկ Նիկոլ Փաշինյանի հիվանդության մասին լուրը համարում են սուտ, ապատեղեկատվություն ու բոլորը միաձայն համարյա գրեթե մեծամասնությունը պնդում է, որ Նիկոլը խաբել է։ Ու սա պրոբլեմ չի, սա այն աղետն է, որի մասին մենք զգուշացնում էինք իրան։ Մենք ասում էինք, պարոն Նիկոլ Փաշինյան, մի արեք սա, այս պոպուլիզմը ձեզ է թեքվելու ու ձեզ է վնասելու։ Հիմա մենք հասանք այնտեղ, այո, որ երկրի վարչապետն ասում է, որ ես հիվանդ եմ, մարդիկ չեն հավատում դրան։ Իդեպ ունեն բազմաթիվ հիմքեր չհավատալու դրան, որովհետև այս մարդը նոր չի որ ստում է, այս մարդը վաղուց ստել է ու այս մարդը դեռևս շարունակելու է ստել։ Այնպես որ հարգելի սուտ Նիկոլ, շնորհավորելով եւս մեկ անգամ քո ծնունդը, եթե դու իրականում վարակվել ես, ես չեմ ուզում պնդեմ, որ դու չես վարակվել։ Եթե դու իրոք վարակվել ես, ես քեզ շուտապույտ առողջություն եմ մաղթում։ Առողջություն եմ մաղթում նաեւ քո ընտանիքի բոլոր անդամներին։ Իդեպ ի սրտե եմ առողջություն մաղթում, շուտապույտ ապաքինում ձեզ։ Բայց մի հարց ունեմ, եթե դուք իրոք վարակվել եք։ Երեք ձեր աներձակը ձեզ եկել է տենա, թե չէ։ Ազգային ժողով գնացել է դրանից հետո, թե չէ։ Այսինքն հիմա դուրս է գալիս, որ դուք սա ազգային ժողով, պետական ապարատը, դուք կառավարության նիստերը անելուց հաստատ այդ բոլոր անվտանգության կանոնները ապահովել եք։ Իսկ կարող է դուրս գա, որ մեր սաղ կառավարությունը կորոնավիրուս ընկնի ու մենք ընկնենք մի հատ մեծ կրակի մեջ, հետո էլ ասեք դե մենք հիվանդ ենք։ Երկիրը տապալեցինք, դե մենք հիվանդ ենք, ինչ կարենք անենք։ Կարող է նման բան պարզվի, պարոն վարչապետ։ Եթե դուք իրոք հիվանդացել եք ու վարակել եք մնացածին, դրա համար էլ եք դուք պատասխանատվության ենթարկվելու։ Ուղղակի երկիրը կործանումից առաջ նման ձևով վնաս տալը երկրին շատ վտանգավոր բան է, որովհետև եթե դուք իրականում վարակվել եք, դուք ունեք բավականին մեծ շրջանակ վարակելու, հնարավորություն բավականին մեծ շրջանակի վարակելու։ Ձեր կինը եւս մի քանի օր առաջ հարցազրույց էր տալիս, այդտեղ գաղտնի շրջան կա եւ այլն եւ այլն։ Ձեր բանը հայ սիրելի աներձակը եւս Ձեր սիրելի աներձակը եւս երեք տինդիրիտներ էր անում։ Ձեր բառապաշարն այս տինդիրիտները, պարոն Փաշինյան, հիշեք դուք եք ազգային ժողովից ասել։ Տինդիրիտներ էր անում ձեր բանը աներձակը։ Կարող է սաղ ցեղով գցեք այս սաղ պետական ապարատը կորոնավիրուս ու վերջում սաղ հիվանդ լինեն, տենց ձեր կիրթ ընկերն էլ որոշի, որ պետք է հարցակվի մեր վրա, զանգի քեզ, ասի դե դու հիվանդ ես, գործ չունես, ու տենց հարցը լուծվի։ Իհարկե աշոտի ու վալյա տնելուց հետո, պարոն Փաշինյան, կամ զորացրվելուց հետո։ Չգիտեմ, եթե դուք իրոք կորոնավիրուսով հիվանդ եք, ես իրոք խիստ մտահոգված եմ, որովհետև ձեր անփութության պատճառով մենք շատ վտանգավոր իրավիճակի առաջ ենք։ Եթե դուք իրոք կորոնավիրուսով վարակված եք, ուրեմն ողջ պետական ապարատը վտանգի տակ է, որ ինքն էլ է վարակված։
ու չգիտեմ ինչ եք անելու, եթե պարզվի, որ կառավարության անդամների 70%-ը, եթե ոչ 100%-ը ամբողջությամբ կորոնավիրուսակիր է։ Ինչ ենք անելու մենք։ Կորոնավիրուսակիր կառավարությունը ինչ է անելու, առանց այդ էլ մի բան չեք, հետո ինչ եք անելու։ Հասկանում եմ, պատասխանատվությունից հնարավորինս թռնելու հնարավորություն կա։ Իսկ եթե, պարոն Փաշինյան, հարգելի ստի բարեխոս, հարգելի Սուտ Նիկոլ, իսկ եթե դուք իրոք այս անգամ էլ եք ձեր խասյաթի համաձայն սուտ խոսացել, ես շնորհակալ կլինեմ ձեզ, ապրեք, որ սուտը այդի լավ սուտ կլներ, այսի լավ սուտ կլինի։ Ու իդեպ այս սուտը կլինի ի նպաստ Հայաստանի Հանրապետության, որովհետև դա մի օր կպարզվի եւ Հայաստանի Հանրապետությունը դրանից միայն կշահի։ Եթե դուք իրոք ստել եք, ու ես իրոք ուզում եմ, որ դուք ստած լինեք, ձեր բնավորության համաձայն սուտ խոսացած լինեք։ Այնպես որ հարգելի ստի բարեխոս, շնորհավորում եմ ծնունդդ, եթե հիվանդացել ես ապակինում, եթե չես հիվանդացել, ես ուղղակի ուրախ եմ, որ չես հիվանդացել, որովհետև դա աղետ կլինի, դա հերթական աղետը կարող է լինել Հայաստանի Հանրապետության։ Այսինքն եթե հիմա կառավարության անդամների 75%-ը մի քանի օրից դրական թեստի դրական արդյունքով չպարկեց, ուրեմն դու սուտ ես ասել Նիկոլ ջան, որտեղ բացառվում է, որ դու բարակած չլես։ Իսկ այդ սուտը տելա պարզվելու, էլի շատ կարճ ժամանակ հետո։ Մեկ է մի բան, Նիկոլ, էս էլ ինձնից քեզ խոր ծնունդը տա դրա համար եմ ասում, որ ասում եմ կարող է գիտես ծնունդը տա, հիմա իրոք ծնունդը տա դրա համար եմ ասում, Նիկոլ ջան։ Ուրեմն խնդրում եմ, որ Աննան գնում է հարցազրույց տալու, մի հատ իրար մի քիչ բրիֆ արեք, հա, խոսացեք, քննարկեք, ինչ եք ասելու, որտեղ Աննան ասում է, ես ուզում եմ գնամ հասնեմ մեր տուն, ուզում ենք մենք բոլորս ուզում ենք մեր նախկին տունը վերադառնալ, բայց պարզվում է դուք ձեր նախկին տունը ծախում եք, պարոն Փաշինյան։ Հիմա ձեր կնոջն եք սուտ, հիմա սուտ Աննա է դառնում, կա Սուրբ Աննա եկեղեցի, հիմա կլինի սուտ Աննա ինչ-որ պերսոնաժ Հայաստանում։ Հետո, երբ որ Աննան ասում է, որ մենք մեր պապիկ տատիկներին 3 ամիսա չենք տեսել, ես այնքան տխուր եմ դրա համար, երբ որ Աննան այդ ասում է, հետո դուք մի ասեք, այսինքն մի քիչ իրար հետ համագործակցելով ստեք կամ ճիշտ խոսացեք, որ մեկից սուտը պարզ չլինի։ Այնպես որ այսքանը առողջություն եմ մաղթում ձեզ, պարոն վարչապետ, անկախ ամեն ինչից։ Եթե կորոնավիրուս էլ չեք, ես հոգեկան առողջություն եմ ձեզ մաղթում, իրոք դուք դրա կարիքը ունեք։ Մաղթում եմ ձեզ առողջություն, լավ եղեք, պինդ եղեք, չփորձեք մտածեք, որ կորոնավիրուսով կամ մեկ ուրիշ կռուտիտով կարողանալու եք թռնել պատասխանատվությունից։ Ղարաբաղում արածն էլա ձեր վզին մնալու, հանրաքվեն էլա ձեր վզին մնալու, ոնց որ մնաց, սահմանադրական դատարանն էլա ձեր վզին մնալու, ամեն ինչը ձեր վզին է մնալու, ոչ մի ձեւ, եթե դաժե ասենք օրինակ մահ բեմադրեք, օրինակ ասեն Նիկոլը մեռել է, այդպես թաղում անեք, բան, եթե էդ է խափածելեք, մենք ձեզ գտնելու ենք կենթանի, բերենք պատասխան եք տալու դուք։ Հա, այդ զենքի բիզնեսի համար, ծխախոտի բիզնեսի համար, ու ադամանդի բիզնեսի համար, հավատացեք, այդ ձեր ընտանեկան բանը, բիզնեսմենը կամ ձեր ջեբի բիզնեսմենը, դուք գիտեք ում մասին է խոսքը, ինքը գալու է ցուցմունք տա, ինքը իր աղբերները բան, սա գալու են ցուցմունք տան ձեր վրա։ Այսինքն անգամ եթե իրոք իրականում է մեռնեք, դուք այդ մեռնելու հետ մահու եք դատվելու։ Այնպես որ մի արեք այդպես, սիրելի ժողովուրդ, բոլորիդ մաղթում եմ առողջություն, բոլորիս մաղթում եմ պահպանեք անվտանգության կանոնները, եւս մեկ անգամ հորդորեմ, ես եթե կնոջս հետ չեմ գնում կամ միայնակ չեմ մեքենայի մեջ, պարտադիր դիմակով եմ, կրեք դիմակ, որովհետև այս մարդիկ չեն կարող ձեզ փրկեն։ Դուք եք ձեր գլխի տերը։ Մենք տեսնում ենք ինչա ըստ էության այս մարդկանց կարողացած է, այս մարդկանց կարողացած է, այս մարդկանց չափես է։ Կամ խափեն, որ կորոնավիրուս են, կամ ելնելով երկրի ղեկավարը ընկնեն կորոնավիրուս։ Այս է անպիտանների կառավարության իրական կարողացածը։ Այնպես որ բոլորի նորից շնորհավորում եմ երեխաների տոնի կապակցությամբ բոլորիս։ Լավ եղեք, ժողովուրդ ջան։ Առողջ եղեք։